Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակության մասնակցությամբ հանդիպում VIP-օյումը, Բայրամովը հենցակարում ճիսում գայթա կոտորածնեն վերհիշե մարաղայի բնաջնջումը, Պարզմավեր նախորդ սաղզիչումն են հեչ պիտի նորից ճիջումների քինակար են Վրթանության, Հնդկաստանը արտակարգուլի ազորդեսպանը հյուրընկալվող հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտումը, Մոսկվի Լավանովսկի անվանպետական համալսարանը հայագիտության բաժինը պետնան, Զգուշ կացեք ձեր մեջին հայեր չկան կեղվոկացած Հայկո Բաղդատ, Հայաստանը հավաքականի անդամը Հրաձիգ Էլմիրա Կարապետյանը օլիմպիական խաղերին կրակի փոխանցումը վազքին է մասնակցալ։ 2024 թվականի հուլիսի 11-ին VIP-ում հանդիպումը իլեր բնի կազմակերպությունների մասնակցությամբ Արևմտյան Հայաստանը ներկայացրել նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն ու պատվիրակ Վարդան Սիմոնյանը։ Հանդիպումը VIP-ի գլխավոր տնօրենի Հովանո ներքո վերաբերվել Իսրայելի մտավոր սեփականության պաշտպանության համաշխարհային հիմնական կազմակերպությունն ու Արևմտյան Հայաստանին։ Հանդիպման նպատակն այլ թույլ տալ սաղին արտահայտվել նախորդ հանձնում պայմանագրի ստորագրումից հետո հնարավորության դեպքում փառատել կասկածնել։ Նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը 3 հարցապիցրցրան ներկայացումից ստորև։ Ինչ վերաբերում է գենետիկական ռեսուրսների սեփականության տերին, ապա մեզ գործերին տպավորություն է ստացվել բնիկ ժողովրդների իրավունքների հարճակագրի 26-րդ հոդվածը հաշվիչի առնվալ։ Հոդված 4-ի վերաբերյալ պայմանավորող անգնոջ չպիտի պարտադրել սույն պայմանագրի պարտավորությունները կապված արտադրանքային հայտերին հետ, որոնք ներկայացված են մինչև սույն պայմանագրի ուժի մեջ մտնելը այդ կողմի նկատմամբ առանց վնասելի առկա ազգային օրենսդրության դրույթն են, որոնք կիրառվում են այդ արտադրանքային դիմումների հետ։ Արդյոք հնարավոր է ինեն թույլ տալ պայմանագրի ստորագրած պետությունային համալսարանին նախորդ արտադրանքային թեզա պայմանագրերի դրույթներին ու պահանջներին 6 միլիոնին պայմանագրում հաշվիչի առնվալ են փաստը, որ տարածքը կարի օկուպացիայի ենթարկվել կամ վերտվյալ տարածքի դեյուրե ինքնիշխանությունը վիճարկվում է կամ վիճարկելի է, սրանա պայմանագրի ուժի մեջ մտնելուց առաջ կամ հետո լյուբոյ արտոնագիր վերև վերաբերում է օկուպացված կամ վիճարկող տարածքին համարվելու է անօրինական արտոնագիր։ VIP-ի գլխավոր տնօրենի պատասխանը շատ կարճ է իրեն, VIP-ի դերը քաղաքական կոնֆլիկտների միջամտելը չի խնդրում դիմել համապատասխան պետությանը։ Բաքվա արտգործ նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպավ միգրացիա միջազգային կազմակերպության առաքելության ղեկավար Թրոյ Դուլիին հետ վերի ժամանակ հնարկվում Բաքվի միգրացիա միջազգային կազմակերպության միջև համագործակցության հեռանկարներ։ Բայրամովը անդրադարձա հայ-ադրբեջանական հակամարտության արդյունքում փախստականների ու ներքին տեղահանվածների խնդրին, սակայն այս պարագայում եւս Բաքվի դեմս երկրի արտգործ նախարարների ցուսաբերումը խիստ ընտրանքային մոտեցում, ինքը մոռացության է մատնալ այն հանգամանքը, որ ընդհանրապես ամիսներ առաջ Արցախ հայությանը հենց իրենց ռազմաքաղաքական վանդալիզմն ու ենթարկա բռնի տեղահանման հումանիտար աղետից ու քաղաքացիական մտնակության թիրախավորմամբ ուղեկցված պատերազմանը ետասրամասին ահազանգում է Գարնան Շիրվանա Խջովան համայնքական միությունը։ Նշում են գործնախարարը նաև մորալմա 2020-ին նոյեմբերի 9-ին համաձայնագրա Բաքուն եւս պարտավորությունը վերսալ ապահովել սաղ փախստականների ու ներքին տեղահանվածների վերադարձը նախկին բնակավայրեր, ինչը անուղակիորեն նշանակում է նաև 2020 թվականի 44 օրյա կռվից հետո Բաքվա վերահսկողության տակ հնցած տարածքներից բռնի տեղահանված հայության ապահով ու անվտանգ վերադարձ միջդեռ համաձայնագրի էտկետը իրականացվել միակողմանիորեն Արցախի բնակիցներով ադրբեջանցիներով փոխելով Ռամասի բնական ու հազարամյա էթնիկ կազմը։ Շեշտում Բայրամովը կարծես թա կարում չի վերհիշի թա 36 տարի առաջ ինչպիսի կոտորածներ էին ենթարկվել Սումգայիթի հայերը, թա 34 տարի առաջ ինչ այլա Բաքվա հայության հետ, թա ինչ տեսակի բարբարոսիամ 32 տարի առաջ բնաճճվալ մարաղայի բնակիչներին, իսկ Ադրբեջան միգրացիա միջազգային կազմակերպության առաքելության ղեկավարը կարծես դիժերան ու մահաստակորեն տեսնել վերջին զրուցակիցը միննա այդ հանցախմբից վերը պատասխանատվությունը ակրում 2022-2023 թվականների Հայաստանի Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ իրականացված հանցանքներին հետ։ Գարդմը Շիրվանա Նախաջևան համայնքական միությունը հորդորում է միգրացիա միջազգային կազմակերպությանը աչալուրջ գտնվել Իրան ներկայացուցիչների գործունեության նկատմամբ առանձին ու անաչառ գնահատականներ տալով այն քաղաքական գործընթացներին վերահանգեցրան փախստական ու բռնի տեղահանված երևույթների առաջացմանը։ Ռազմական հարցերը փորձագետ Կարեն Վրթանյանը գրառումա կատարել անդրադառնալով ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակ Միլլերի հայտարարությանը։ Հիշեցնենք, Միլլերը հայ-ադրբեջանական ենթադրյա պայմանագրի մասին նշաձեռնել էր, համաձայնությունը հնարավոր է, բայց դա երկու կողմից պահանջում է կատարել որոշ բարդ ընտրություններ ու դժվար փոխզիջումն է։ Սա նշանակում է, որ մինչես հարված սաղ միակողմանի զիջումների հետ ու նույնիսկ պիտի սկսենք բարդ ընտրությունների ու դժվար փոխզիջումների թեզա փուլ վերև խաղացան որևէ երաշխիք դրվելու չի։ Բնականաբար փոխզիջում կոչվածներ մենակ Հայաստանի մասին է, կիրառել Կարեն Վրթանյանը։ Արևելյան Հայաստան Հնդկաստանը արտակարգուլի ազորդեսպան Նիլաքշի Սահասինհան հյուրընկալվել հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտում դեսպան ուղեկցան ցուցադրությունների սրահ ու ներկայացրել հայկինի ցեղասպանության զոհ հերոս խորագրավ ժամանակավոր ցուցադրությանը։ Ցուցադրության միջոցով դեսպան ցանոթացավ Արևմտյան Հայաստան Օսմանյան կայսրության հայ բնակ շրջանների հայ կնանոց կենցաղին ձեռքի գեղեցիկ աշխատանքներին օգտագործած զարդեղերին տարբեր շրջանների տարածներին, այնուհետև կնանոց անհնդական պատմությունների միջոցով դեսպան Նիլաքշի Սահասինհան ներկայացվել հայրի դեմ իրականացված ցեղասպանության վախտը հայ կնանոց նկատմամբ կիրառված բռնությունների փորձությունների դիմագրավելի վերջինիս կամքն հանձնառությունը։ Դեսպանը ցավով նշալ է, այն ինչ ներկայացված է թանգարում զուտ պատմական իրողություններ ու նմանատիպ հանցագործությունների տեղի ունենում նաև այժմ աշխարհի տարբեր անկյուններում։
Մասկվին Լամանոսովի համապետական համալսարանի Ասիա-Աֆրիկայի երկրների ինստիտուտի կենտրոնական Ասիա-Կովկասի երկրների ամբիոնում հայաստանի ուղղությունը հայագիտության բաժինը պետցինան սրամասին հայտարարությունը տարածա Ռուսաստանում Թեզանախի Ջևանի հայոց թեմամանու ծառայությունը։ Համալսարանը ուսումնասիրելու են հայոց լեզու, էթվում գրափար, հայ ժողովրդի պատմությունը, մշակույթ Մինգել, զարմացնան համագործակցությամբ արևելյան Հայաստանի, Բուհերի ու այլ երկրների հայագիտական կենտրոնների հետ։ Աշխատանքները սկսվել 2024 թվականի սեպտեմբերից ու նպաստելու հայ-ռուս ժողովրդների հարաբերությունների զարգացմանն ու ամրապնդմանը։ ԵՄՆ-ի մտավորականը հովստիված այլ թողելու իրեն երկիրը ստեղծելու մոտեցած 2016 թվականից ապրում է Գերմանիա հայտնի օրյան համառու անznազող պայքարով ժողովրդավարության խոսքի ազատության ընդհանրապես մարդու իրավունքների ու մարդու իրավունքների հարցերում։ Իսկ Թուրքիա տպագրվող Արթի Գերչեք թերթի հեղինակ Հայկո Բաղդադը հոդվածակել հայերի հույների ու հրեաների մասին հովստիվածն այլ թաքցին իրենց ազգությունը։ Հոդվածը հետևյալն է. Քանի հայ կա երկրում, քանիսն սպանվալ, քանիսն բռնի ձևով վերածվալ այլ ինքնության, քանիսն սուր հասարակության մեջ ապրում հովեր են իրենք Աբդուլլա Գյուլի մայրը Հուվա հայա իլալ Սաբիհանա իլալ Գյոկչենը Մեսուտ Յելմազը Ադնան Քավչենին Դևլետ Բահչելին Հայն Շևկի Յելմազը Մուրադ Կարայալչյանը Աբդուլլա Օջալանը Հական Ֆիդանը Ֆեթուլլա Գյուլենը Ռեջեփ Թայբերդաղանը Հայն Թահրիա Քանի հայ կա Թուրքիա հովեր քողարկում են իրենց անցյալի ինքնությունը շարունակում են իրենց կյանքը որպես Մահմեդական Ալիևի քյուրդ Թախե Թուրքիայում հայերը ստիպացին իլալ հրաժարվին իրենց հայկական ինքնությունից եթե Աբդուլլա Գյուլի մոր կերպարավ կինը իրականում հայա իլալ Հուվա ստիպալ այդ կնգանը ապրե այս դժանությունը Հունցն հայերը տրալ նշանավոր ընտանիք Իսլամական ավանդության մեջին խոյն մայրերան տատիկներ միշտ հայ, խե հայերից ու պապերից ոչ մինը հայ չի, արդյոք թուրքական պետությունը հայ կանանցրալ է այն հինչ Դաիշն է արալ Եզդի կնանոցը, արդյոք թուրքական պետությունը գիտի վեր հուվեր են իրար նախկինում հայերը, արդյոք ես գրառումն են հասանելին հինչ որտեղ, արդյոք ես տեղեկատվությունը օգտագործում է հիբո ժամանակը կիլանա, եթե նախկինում հայ լինելը այդքան մեծ հանցագործություն է ելել, ապա սոր հինչ նշանակություն ունեն Թուրքիայի հետ իր նրանք հուվեր հալամ հայ են, Յուսուֆ Հալաչոգլուն հում զբաղեցրալ է Թուրքիայի պատմական ընկերության նախագահի պաշտոնը, ով որպես HP-ի ու EE-ի կուսակցության անդամ 2010 թվականին յուրընկերաց հոդվածում հետաքրքիր ցուցանիշ տվալ։ Ես ելույթում ունեցալ Կայսերի Աֆշարլար սիմպոզիումը, ես ելույթում ես խոսալ կրոնափող հայերի մասին, հովեր ձևանում են իբր քյուրդ կամ նույնիսկ քուրդ ալևի։ Հարցը այնպես է ներկայացավ վեխաղաթյուրվալա ու ես ենթարկվում արտադատական մահապատժի։ Իմ խոսքերին ոչ վիրավորանք իլալ չի ոչ քրդերի, ոչ էլ մեր ալևի քաղաքացիների հասցեին։ Ես որպես գիտնական փաստաթղթերը բացատրալում Թաշտղանն, այն ամենը ինչ ասան, այն վխտեն հիմնված է ամերիկյան արխիվային փաստաթղթերի Իրան ու դաժե անունների ու շեների մասին տեղեկություն էին ներար։ Իմ վճռականությունը այն է, որ սոր առնվազն 500,000 այսպիսի հայ կա։ Այն վաղտեն Հալաչողուն ասացել էր, որ 500,000 ծպտյալ հայեր կան, ով էր հենց այդ հայերն են հիմնել ու ղեկավարել երկրում ահաբեկչական կազմակերպությունը։ Ինքը ուզելիս ալալ էր այս թեմով խորը հետազոտություններ արվին։ Հայերի ցեղասպանության իրականացնող մնացածների ստրուկտ սարքած ու ձուլած պետությունը օզելա շարունակի հայերի ворսը նույնիսկ մեկ դար հետո։ Թուրք մծ մտածող Մելիե Գյոկչերը թեզը հայտարարություններ արալ ծպտյալ հայերի խնդրի վերաբերյալ պարզ մաթեմատիկ Մաթեմատիկա ինքը տարբեր թվեր է սահմանել ծպտյալ հայերի թվին հետի, թեև Գյոկչեն այս հաշվարկարալա չտեսնելով 1915 թվականին տեղ ունեցած ցեղասպանությունը այն ժամանակաշրջանը վեր ոչնչացվան ավելի քան մի միլիոն քրիստոնյա քաղաքացիներ, ինքը հանգալա իրեն եզրակացությանը։ Գյոկչեի գրառումը հետևյալն է Օսմանյան 1914 թվականի մարտի համար։ Այն վխտեն Օսմանյան կայսրությունում 3,353,825 հույներին լար հրյան է ու հայեր, բնակության 18-22%-ը Թուրքիայի 2024 թվականի բնակությունը կազմելիս արել 85,372,377 նույն ցուցանիշներին հիմնա ներկայումս կա 15,554,847 հույն ու հայ հրեա։ Թուրքիայի եսելում Թուրքիան ուզում ճինան չի միրանց ոչ ոք կարել չի դատապարտել ռասայով հույն հայ կամ հրեա ինելի հետի, բայց հունցը սիրիացինեն աֆղանեն կամ թուրքմեներին հայտնին իրանց անունով ռասայով ինքնության մուկ եւս իրավունք ունի ճինան չինք իրանց ինքնությամբ։ Թուրքիայի ազգային մեծ ժողովը պիտի հրատապ օրենք ընդունեմ մարդկանց իրական ինքնությունը կիրվի իրանց անձահաստատող փաստաթղթերում։ Ես վատնում էր հունցը թորք նահապարտանում իրան թուրքականությամբ, դիել հույն նահապարտանալու իրան հույնությամբ, հայությամբ, հրեան հրեականությամբ։ Ինչ են կարծում թվիտ աշխարհ, այո, հարգելի ընթերցողն է, իսկապես ինչը կարծում, ինչը կարելի ինը պատճառը վեր կյանքի հիմնական հունավ։ Երկրում կինեին 15,554,847 հույներ, հայեր ու հրեաներ, բայց որ իրանք այնքան պակասալ վեր կարում չն մարզադաշտը լցնին, քանի հայ կար երկրում, քանիսն սպանվալ, քանիսն բռնի կերպավ փոխակերպվալ այլ ինքնության, քանիսն սոր ապրում հասարակության մեջի հուվեր են իրանք։ Հայաստանի օլիմպիական հավաքականի անդամ Հրաձիկ Էլմիրա Կարապետյանը մասնակցել է օլիմպիական խաղերի կրակի փոխանցումը վազքին։ Ինքը Փարիզ 2024-ի ջահը վազալա Ֆրանսիայի հյուսիսում գտնվող Օդոսեն Եկրամասի Վիլեր-Կոտրեն համայնքում։ Չեմ կարող բարերով փոխանցել այդ էմոցիաներն, մարմինդ ամբողջապես փշաքաղում է այդ պահին, հրաշալի է կազմակերպված ամեն ինչ, գեր պրոֆեսիոնալ, շատ տպավորված եմ Արմեն Պրեսին այդ զրույցը ասել է Կարապետյանը։ Վերջինս խոսքը Ֆրանսիա-Հայաստան Հանրապետության դեսպանատունը իրան անմիջական մասնակցությունն ունեցել կազմակերպ
վարչական հարցերում ու օգնելա Կարապետյանին մասնանալի օլիմպիական գաղափարախոսության կարևոր մասը հանդիսացող փոխանցումավազքին։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այս քանակ նախատեսած շնորհակալություն շադրության հետ ի պնդկացիք։